Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, Ֆորտնալո Ռումարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը, մոլորակը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, հիշեցնեմ Նորմետ բժշկական կենտրոններ գործում են մայրաքաղաք Երևանում, Գյումրիում և Վանաձորում, մենք մեծապես անդրադառնում ենք Վանաձորի Նորմետին և այսօր խոսելու ենք գինեկոլոգիայի կաբինետի մասին, մեր տաղավարում հյուրում կալել ենք գինեկոլոգ Լիլիթ Գրիգորյանին, բարև ձեզ. Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալության համար, այսօր ես ձեզ ուզում եմ ներկայացնեմ Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետը, առավելապես ուզում եմ ներկայացնել այն առանձնահատկությունները, որը ունի Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետը և ընդգծված նշել այն ծառայությունները, որոնք արդեն գործում են երկար ժամանակ է Նորմետ բժշկական կենտրոնում և հավասարազոր են մեր Երևանի կաբինետներում ունեցած ծառայություններին ու դրա համար հարցնել Երևան արդեն անհրաժեշտություն չկա, ինչի համար շնորհավորում եմ մեր լորեցիներին։ Շատ բարի, եւ ո՞նք են այդ ծառայությունները, ինչ ծառայություններ է մատուցվում, արդյոք այսպես հասանելի է հասարակությանը։ Ով պիտի դիմի գինեկոլոգիայի կաբինետ, ինձ թվում է բոլորիս պարզ է, ծանոթ է, չանրադառնանք այդ հարցերին, ցանկացած խնդրով կարելի է դիմել Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետ, հատկապես որ Նորմետ բժշկական կենտրոն ունի շատ մեծ ու ընդարձակ լայն հագեցած լաբորատոր ծառայություն, դա գինեկոլոգին առավել հնարավորություն է տալի մանրամասը հետազոտել իրեն դիմաց ցանկացած խնդրով հիվանդի, դա կլինեն զույգեր, որոնք պատրաստվում են երեխա ունենալ, զույգեր, որ դեռևս չեն ճաշակել այդ քաղցրությունը և ուզում են ճանապարհին են անպտղությամբ ընտառապում, կան այկ, որոնք ունեն արգանդի պարանոցի խնդիրներ, աղջիկներ, դեռահասներ, որոնք ունեն ակնեներ, մազակալման հետ կապված խնդիրներ և այլն և այլն, չեմ ուզում առանձնանալ բոլոր նազալոգիաների վրան, ինձ թվում է բոլորը գիտեն, երբ դիմեն գինեկոլոգի։ Ինչ վերաբերվում է առանձնահատկությունները, այստեղ կուզենայի որոշ շեշտադրումներ անել, որոնք մենք այն ծառայությունների վրա, որոնք մենք մատուցում ենք ու ինչը կոգնի ինչպես հիվաններին, այնպես էլ ձեր շրջանում գործող բժիշկներին, իրենց գործը ավելի գրագետ, ավելի ճիշտ կազմակերպելու համար, որը կոգնի նրանց ավելի հեշտ ու կարճ ժամանակում հիվանդին հանել տվյալ խնդիրներից, նախ ուզում եմ ասեմ, եթե մի քիչ ավելի հեշտ ու պարզ նկարագրենք, կինը ենթադրենք ունի արգանդի պարանոցի հետ կապված խնդիրներ։ Հիմա աշխարհում արգանդի պարանոցի խնդիրների վրա շատ է շեշտված, որովհետև երևի թե արգանդի պարանոցի խնդիրները և հատկապես ուռուցքները այն ուռուցքներն են, որոնք կարելի է կանխատեսել, կանխարգելել և 100%-ով արդյունք ստանալ, որովհետև այդ խնդիրներն առաջանում են երկար տարիների ընթացքում։ Նորմետ բժշկական կենտրոնում մենք ունենք լիարժեք բոլոր հետազոտությունները հաստատելու, հայտնաբերելու և լիարժեք բուժելու համար։ Հիմա ինչ վերաբերվում է տարբերություններին, որպեսզի ունենանք ճիշտ ախտորոշում, մեզ պետք է ճիշտ հետազոտություններ։ Այստեղ մեզ օգնության է գալի վիդեո կոլպոսկոպը։ Կոլպոսկոպը դա մի սարք է, որը հնարավորություն է տալի մոտ մի քանի տասնյակ անգամ ավելի խոշորացված տեսնել արգանդի պարանոցը, պարանոցի հյուսվածքը, այդ դեպքում նկատել ախտահարված մասը և վերցնել ճիշտ հատվածից անալիզներ, որից հետո, երբ որ մենք ունենք արդեն ճիշտ դիագնոզը, եթե անհրաժեշտ է, վերցրվում է նշանակետային բիոպսիա, այսինքն այդ հատվածից մի փոքրիկ մաս ուղարկում քննության, եթե պետք է, վերցրվում է պապիլոմավիրուսի հետ կապված բոլոր անալիզները, օնկոգեն շտամները, որից հետո արդեն, երբ որ ունենք հստակ դիագնոզ, երբ արդեն գիտենք ինչ ենք բուժում, ունենք բուժման մի քանի շատ լավ մեթոդներ։ Այստեղ նույնպես, քանի որ ձեր հարցում նշվեց առանձնահատկություններն ու նորությունները, կուզեմ նշել, որ քանի դեռ չկար մեր այս նորագույն սարքավորումները, մենք օգտվում ենք կոագուլացիայից, որը արգանդի պարանոցի բուժման համար իհարկե էլի լավ էր, բայց ուներ մի վատ կողմ, առաջացնում էր բավականին լավ սպիներ պարանոցի վրա, և դրանից հետո կնոջը կամ խորհուրդ էին տալիս ծննդալուծվել կեսարյան հատման միջոցով կամ խուսափել ծննդալուծումից բնական ճանապարհով, հա, հիմա մենք աշխատում ենք աշխարհում այս պահին նորագույն վերջի ճիճով, դա ռադիոալիքային մեխանիզմի սուրգիտրոն ապարատն է, ռադիոալիքային մեխանիզմով աշխատող, ինչը արգանդի պարանոցի վրա բացարձակ սպիական փոփոխություններ չի առաջացնում, հետևաբար և չծննդաբերած և նորից ծննդաբերել ցանկացող կանայք հանգիստ կարող են օգտվել, պրոցեդուրան բացարձակ անցավ է, չի պահանջում հետվիրահատական երկար ընթացք, չի պահանջում ցավազրկում, մարյան կորուստ չունենք և հրաշալի միջոց է այդ խնդիրներից մեկը միշտ ձերբազատվելու համար։
Առավելություններից, նո օգնող մեզ մեթոդներից կարամ նշեմ, որ կենտրոնը հագեցած է շատ լավ ֆիզիոթերապևտիկ ապարատուրայով, որը մեզ օգնում է մագնիտոլազերոթերապիա, էլեկտրոֆորեզ լազերային կարմիր լազերով, որը մեզ օգնում է երկարատև քրոնիկ ցկցկվող խնդիրների դեպքում, օգնում է հաճախամիսությունների դեպքում, կան անպտղության ժամանակ, եթե դուժած է ձվազատումը, այդ խնդիրների դեպքում, մի շարք խնդիրների դեպքում մեզ ահագին օգնող մեթոդ է, սրա մասին էլ էի ուզում բարձրացնել, որովհետև միգուցե բժիշկը իդեալական լավ իր բուժումն արել է, բայց օգնող մի հատ էլ ֆիզիոթերապևտիկ այդ պրոցեդուրաները շատ ավելի հեշտացնում ու լավացնում են գործունեությունը։ Շատ կուզենայի նշել, կենտրոնում կատարվում է արգանդի խորոչից պալպել բիոպսիա, որը բացարձակ անցավ հետազոտությունը, ունի իր ցուցումները, բժիշկները շատ լավ տեղյակ են, երբ որ կան անհասկանալի դաշտանային խանգարումներ, հաճախակի վիժումներ, և մենք պետք է արգանդի խորոչի, արգանդի պատի վիճակը գնահատենք, այդ դեպքում հիմա ամբողջ աշխարհում օգտագործվում է պալպել բիոպսիան, այսինքն փոքր մաս վերցնում ես լրիվ ամբուլատոր պայմաններում, ուղարկում անալիզին, որ դրանից հետո ընտրում ճիշտ տակտիկան։ Շատ բարի, և հարց, քանի որ դուք շատ այսպես ընթարցակ, այո, պատասխանեցիք, Երևան, գիտեմ, որ ժամանում եք Երևանից յուրաքանչյուր շաբաթօր, և հիմնականում աշխատում եք Երևանի Նորմեդներում, շատ հաճախ մեզ մոտ, ես միշտ այս մասին ասում եմ, երբ որ խոսում եմ Նորմեդի բժիշկների հետ, և առհասարակ Նորմեդի տեսանյութերն եմ պատրաստում, շատ հաճախ այսպես մարդիկ փնտրում են իրենց խնդիրների լուծումը մայրաքաղաքում, որպես այսպես ավելի լավ, շատ հաճախ նաև դուրս Հայաստանից, ուզում եմ դրա մասին խոսենք։ Հարկ աստծո, այսօր ես հստակ ու շատ վստահ կարող եմ ասել, որ մեր կաբինետում, մեր գործողությունների համար ապահոված է բոլոր անհրաժեշտ սարքավորումը, բոլոր անհրաժեշտ նաև ինչու՞ չէ, նաև բուժքույր անձնակազմի վերապատրաստումը, պատճառ մակարդակինը, ինչը ինձ օգնում է, երբ որ ես Երևանից ժամանում եմ, լիարժեք ինձ զգալ ու աշխատել այնպես, ինչպես Երևանում, ու դա շատ լավ է, լավ նվեր է մեր Լոռվա մարզի ժողովրդին, որ կարիք չկա հասնել Երևան բացարձակ նման հետազոտությունները ընդեղ անցնելու, ապարատուրաները բոլորը նույնն են, անձնակազմը, ես ճիշտ է գալիս եմ շաբաթ օրերը, բայց մնացած օրերն են շատ լավ բժիշկ ունենք, որը ապահովում է աշխատանքը, հավատացեք կոնկրետ այս իմ նշած խնդիրների համար իմաստ չունի Երևան հասնել։ Շատ բարի։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է զանգահարել Նորմեդ բժշկական կենտրոն և հերթագրվել մեր հյուրի մոտ, և փորձելով ամփոփել մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչ կարևոր բան կուզեիք ասել, մենք պիտի դիտենք նաև տեսանյութ, այսպես ձեր կաբինետի առավելությունների, առանձնահատկությունների մասին, այնուամենայնիվ երևի թե ես իմ հորդորը կհղեի մեր կանանց, լինելով ընտանիքի սյունը, լինելով ընտանիքը պահողը, իրենց դժվարությունները, իրենց ուսերին կրողը, կուզենայի, որ իրենք չանտեսեին իրենց առողջությունը, տարին մեկ գոնե, եթե չունեն գանգատ, իսկ գանգատների դեպքում անմիջապես դիմեն բժիշկներին, ստանան անհրաժեշտ գրագետ, ճիշտ մոտեցումները, տրամադրեն իրենց առողջության համար ժամանակ ու լինեն առողջ։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ հյուրը գինեկոլոգ Լիլիթ Գրիգորյանն էր, հիշեցնեմ, մոլորակ լրատվական անդրադառնում է Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայություններին, և այժմ տեսանյութ գինեկոլոգիայի կաբինետի մասին։ Նորմեդ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետը ևս հագեցած է նորագույն սարքավորումներով, այստեղ հնարավոր է ստանալ գինեկոլոգի որակյալ բուժօգնություն։ Մասնագետը յուրաքանչյուր շաբաթ օր մայրաքաղաքից գալիս ու ընդունում է հերթագրված բոլոր հիվանդներին։ Նորմեդի մանկաբարձ գինեկոլոգ Լիլիթ Գրիգորյանը նշում է խնդիրները, որոնց դեպքում կանայք կարող են դիմել և ստանալ առավելագույն արդյունք։ Հղիություն պլանավորող կանայք, ամուսնական զույգը, որը տարապում է անպտղությունից, կարող են դիմել կանայք արգանդի պարանոցի խնդիրներով, էկտոպիաներով, հին անվանում էրոզիաներ, արգանդի ֆոնային հիվանդություններով կանայք, կարող են դիմել կանայք, որոնք ցանկանում են հետազոտվել սեռավարակների համար, կանայք, որոնք ունեն անհայտ ծագման տհաճ հոտով արտադրություններ, արյունային արտադրություն հատկապես հարաբերությունից հետո, կարող են դիմել կանայք, որոնք ունեն գտնվում են նախ կամ դաշտանադաթարի շրջանում և ունեն իրենց կյանքի որակը խանգարող գանգատներ։ Նորմեդ բժշկական կենտրոնում կուզեի առավելագույնս ընդգծված կերպով ներկայացնել այն տեխնիկան, որը նորություն է, վերջին ճիճն է բժշկության մեջ,
Դա է սուրկիտրոն ապարատը, որը աշխատում է ռադիոալիքների միջոցով, այն օգտագործում են կարկանդի պարանոցի խնդիրների բուժման համար։ Կուզեի նշել առավելությունը 5 մեթոդների նկատմամբ, որ այստեղ մեխանիկական կոպիտ այրում չի առաջացնում ապարատը, երբ մշակում են կարկանդի պարանոցը։ Հետևաբար, երբ կոպիտ սպիներ չեն առաջանում կարկանդի պարանոցի վրա, և ցուցված է նաև չծննդաբերած կամ նորից ծննդահարություն պլանավորող կանանց համար։ Պրոցեդուրան բացարձակ անցավ է, անարյուն, և խորհուրդ է առավել երկար հետվիրահատական խնամք չի պահանջում։ Նորմետ բժշկական կենտրոնը հանդիսանալով միջազգային կապ ընկերության անդամ երաշխավորված է այստեղ կատարվող բոլոր հետազոտություններն ու անալիզները միջազգային կապ կառուցման կերպության կողմից, և մի շատ հետաքրքիր նորություն ունի Նորմետ բժշկական կենտրոնը, որ այստեղ արգանդի պարանոցը հետազոտում ենք վիդեոկոլպոսկոպի միջոցով, այն իրենից ներկայացնում է մանրադիտակ, որը ունի տասնյակ անգամ հյուսվածքը խոշորացնելու հնարավորություն, ինչը մեզ հետազոտողիս հնարավորություն է տալիս հայտնաբերել ախտահարված օջախը, արգանդի պարանոցի խնդիր ունեցող հատվածը և ճիշտ հատվածից վերցնել անալիզ կամ բիոպտատ, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Կատարվում է ցանկացած հորմոնալ խնդիրների դեպքում ցանկացած լայն սպեկտրով հետազոտություններ, կատարվում է ինֆեկցիաների հայտնաբերման համար բոլոր հետազոտությունները։ Մանկաբարձ գինեկոլոգ Լիլիթ Գրիգորյանը թվարկում է նաև այն սարքավորումները, որոնք մարզում բացառիկ են, և շատ հաճախ դրանցից օգտվելու համար շատերը ստիպված են լինում հասնել մայրաքաղաք, սակայն մարզկենտրոնում բոլոր հնարավորություններն առկա են ժամանակակից բուժօգնության համար։ Վանաձորի Նորմետում գինեկոլոգի ծառայություններից կարելի է օգտվել աշխատանքային օրերին, Երևանից ժամանած մասնագետի մոտ էլ հերթագրվելու համար պետք է զանգահարել 0322-240-90 հեռախոսահամարով։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։